Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կյանքում առաջին անգամ Վազգենը սիրահարվել էր այնպես, որ որոշել էր ընտանիք կազմել։ Լիլիթ Կարապետյանը Վազգեն Սարգսյանի հետ ունեցած սիրավեպի մասին։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին 40 տարեկանում նա սպանվեց ՀՀ ազգային ժողովի վրա կատարված հարձակման ժամանակ։ Կյանքի վերջին 2 տարում Վազգեն Սարգսյանը սիրավեպ է ունեցել երգչուհի Լիլիթ Կարապետյանի հետ։ Այս հարաբերությունների մասին խոսակցություններ միշտ եղել են, սակայն երգչուհին առաջին անգամ է խոսել այդ մասին, պաշտոնապես հաստատելով լուրերը։ Նրա խոսքով իրենք պատրաստվում էին ամուսնանալ։ Վազգեն Սարգսյանի հետ ունեցած սիրո պատմության մասին բացառիկ անդրադարձը Լիլիթը վստահել է TRT-M Live-ին առաջին հանդիպում։ Լիլիթը պատմեց, որ Վազգեն Սարգսյանն իր հանդեպ հետաքրքրություն ցուցաբերել է առաջին հայացքից, և անձամբ ծանոթացել են ավելի ուշ։ Գառնի Գեղարդի հարակից տարածքում իրենք յուրահատուկ շուքով նշում էին մահապարտների օրը։ Այդ ժամանակ ես և եղբայրս երգում էինք արձագանք ստուդիայում։ Մեր ամբողջ թիմին հրավիրել էին երգելու այդ միջոցառմանը։ Պարզվում է, հենց ինձ տեսել է բեմում երգելիս, առնվել է իրար, հետաքրքրվել, թե ով է քույր և եղբոր քույրը։ Լիլիթ Կարապետյանն այն ժամանակ երգում էր եղբոր Կարենի հետ, իրեն սխալ և ինձ ոչ սազական պատասխան էին տվել։ Այդ ժամանակ ես ընկեր ունեի, որի հետ կարճ ժամանակ անց նշանվեցի, թե արդեն նշանված էի, հիմա արդեն չեմ հիշում, բայց իրեն ասել էին, իբր ես ինչ-որ տարիքով մարդու ընկերուհին եմ, ինքն էլ պատասխանել էր, ափսոս չէ այդ երեխան, պատմեց Լիլիթը։ Երգչուհու և Վազգեն Սարգսյանի հաջորդ հանդիպումը կայացել է ավելի ուշ, երբ նա եղբոր հետ աշխատանքի է անցել Երևանի ակումբներից մեկում։ Առաջին հանդիպումից բավականին ժամանակ անց մեր տուն զանգեր էին գալիս, բայց մենք չէինք էլ պատկերացնում, որ հնարավոր է դա ինքը լինի։ Երբ մենք արդեն արձագանքում չէինք աշխատում, մեզ հրավիրեցին երգելու ակումբներից մեկում, հետո իմացա, որ իր խոսքով են մեզ հրավիրել այնտեղ։ Ինքն է ասել, շատ կուզեմ քույր և եղբորը կանչեք ձեզ մոտ։ Նա սկսեց շատ հաճախ գալ ակումբ, ասաց, որ ինքն էր զանգում ինձ, այդ ժամանակ արդեն նշանած չունեի, մեր միջև սկսվեց շատ սիրուն ընկերություն, սիրո պատմություն։ Վազգեն Սարգսյանը 16 տարի մեծ էր Լիլիթից։ Երգչուհին պատմեց, որ սկզբնական փուլում իրենց շփումը միայն ընկերական էր, ես այն ժամանակ 22 տարեկան էի, նա էլ այդքան մեծ էր ինձանից, մոտ 6 ամիս մեզ մոտ պարզապես շփում կար, որից հետո սկսվեց շատ գեղեցիկ պատմություն, որը տևեց 1.5 տարի, մինչև այդ չարաբաստիկ օրը։ Հենց այդ տարի 1999 թվականին մեր երազանքները, ծրագրերը գնում էին դեպի ամուսնություն։ Եթե այդ չարաբաստիկ դեպքը չլիներ, մեր կյանքն այլ կերպ կդասավորվեր։ Մենք մտածում էինք ամուսնանալու, երեխա ունենալու մասին, նա շատ երեխայապաշտ էր, հուզմունքով հիշեց երգչուհին։ Լիլիթն ասում է, որ սպարապետին ճանաչել է այլ կողմից և հստակ կարող է ասել, նա անփոխարինելի էր։ Ասում են, կատարյալ կամ անփոխարինելի մարդիկ չկան, ես համամիտ չեմ, ինքն անփոխարինելի էր և կատարյալ։ Մեկ-մեկ հետ եմ գնում իմ երազանքների մեջ, ես իրեն ճանաչել եմ այն կողմից, որը նույնիսկ իր ընտանիքի անդամները չգիտեին, դա բնական է, սիրո հարցում մարդուն դրիվ այլ կողմից ես ճանաչում։ Վազգենը շատ քնքուշ, նրբազգաց, սիրել իմացող մարդ էր, նա կնամեծար էր, ծնողասեր, հայրենասեր, երեխայապաշտ, սրանք բոլորին հայտնի փաստեր են, սակայն կան բաներ, որոնք միայն ինձ են հայտնի, նա 40 տարեկան էր, բայց իր զգացմունքների, սիրո արտահայտման ձևի վերաբերմունքի մեջ նա նման էր 17 տարեկան տղայի, ամեն մանրուքով շատ էր ուրախանում, իր տեսակի մարդ այլևս չի լինի, այդ աստիճան հայրենասեր, ես 2 տարի տեսել եմ դա, իսկ ինձ մոտ նա իր ամենաընկեղծ վիճակով էր, ասաց երգչուհին։ Ըստ երգչուհու, սպարապետի հետ հարաբերություններում մի բաց կար, Լիլիթն առ այսօր ափսոսում է, որ այդպես էլ չի հասցրել Վազգեն Սարգսյանին ասել, սիրում եմ քեզ, իմ մեջ չափի շատ հարգանք կար իր նկատմամբ, նույն հարգանքն ինձ
ինձ պահում էր, թույլ չէր տալիս արտահայտվել։ Չգիտեմ ինչպես բացատրեմ, բայց իսկապես հարգանքից էր այդպես։ Այդպես էլ իրեն չասացի, սիրում եմ քեզ։ Ինքն ասում էր, որ սիրում է ինձ։ Ես չհասցրեցի, չէի պատկերացնում, որ կարող է նման բան լինել։ Շատ-շատ եմ զղջում դրա համար, թեև ինքը գիտեր, որ ես իրեն սիրում եմ, բայց կուզեի ասաս լինել, նշեց Լիլիթը։ Վազգեն Սարգսյանի վերջին տարեդարձը։ Այսօր գիշերը Լիլիթը չի քնել, ծաղիկներով գնացել է Եռաբլուր, ասում է ուզում էր շուտ գնալ, որպիսի կառավարական հոսքի մեջ չլիներ։ Լիլիթը պատմեց, որ սպարապետի վերջին տարեդարձը միասին են նշել, միասին էլ բացել են նրա նվերները, որոնցից երգչուհին ունեցել է իր մասնաբաժինը։ Նա այդքան ուժեղ մարդ էր, բայց չէր ուզում նշել 40-ամյակը, իր վերջին տարեդարձը միասին անցկացրեցինք, իր մայրն իրենց տանը նշում էր ծնունդը։ Վազգենը որոշեց, որ միասին գնանք իրենց տուն, հետո վերադառնանք, բայց հասկացանք, որ միասին գնալն ավելի ժամանակատար կլինի, որոշեցինք, որ ես տանը պատրաստ սպասեմ իրեն։ Նա գնաց տանը, նշեց ծնունդը և շատ շուտ հետ եկավ։ Ամբողջ գիշեր միասին նշեցինք իր ծնունդը, երկուսով բացեցինք իր նվերները, ես էլ նվեր ունեցա դրանից, իրեն գրիշների հավաքածու էին նվիրել, նվիրեց ինձ, քանի որ ես ու եղբայրս երգեր էին գրում, ասաց Լիլիթը։ Վազգեն Սարգսյանի մայրը դեմ էր, չնայած տարեդարձի օրը սպարապետն ու Լիլիթը միասին են եղել, երգչուհին այնուամենայնիվ չեղավ նրանց տանը, նրանցից հետաքրքրվեցինք, արդյոք շփում ուներ Վազգեն Սարգսյանի ընտանիքի հետ, ինչպես էին իրեն վերաբերում, հաշվի առնելով երգչուհու մասնագիտության հանդեպ Հայաստանում եղած վերաբերմունքը, հատկապես 1990-ականներին։ Ես շփում չունեի իր ընտանիքի հետ, բոլորիս էլ հայտնի է, որ հատկապես այդ թվականներին Հայաստանում մի քիչ այլ կերպ էին վերաբերում երգչուհու մասնագիտությանը, դա շատ խոսակցությունների թեմա էր տալիս, ինձ ասել էին, որ իր մայրն ուրիշ աղջիկ է ուզում, բայց իր պարագայում դա չէր կարող լինել, որովհետև կյանքում առաջին անգամ սիրահարվել էր այնպես, որ որոշել էր ընտանիք կազմել։ Ճիշտ է, մայրն իր համար առաջին տեղում էր, նույն առաջին տեղում հայրենիքն էր, նույն առաջին տեղում իր եղբոր տղան Կարլենն էր, բայց իմ հայտնվելուց հետո նույն առաջին տեղում նաև ես էի, պատմեց Լիլիթը։ Երգչուհու խոսքով սպարապետը դեմ չէր իր կարիերային, ավելին, նա վստահ է, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, իր թե անձնական, թե գործնական ճակատագիրն այլ կլիներ, նա տեսակով շատ ուրիշ մարդ էր, այնքան կայացած էր, վստահ եմ, եթե նա ողջ լիներ, ամեն ինչ այլ կերպ կդասավորվեր, ես որքան հայտնի էի, հարյուրապատիկ ավելի հայտնի կդառնայի, նա ինձ միշտ աջակցում էր, շատ-շատ էր սիրում նաև եղբորս, Կարենին, այն ժամանակ եղբորս ասաց, զինվորների մասին լավ երգ գրիր, եղբայրս գրեց, տղերք պինդ եղեք երգը, երգն իրեն ցույց տվեցինք, շատ էր հավանել, ասում էր, այսպիսի երգ էի ուզում, որ զինվորները լսեն այդ երգն ու չզգան ինչպես է անցնում այդ երկու տարին, ասաց, այս երգով ու ձեր մյուս երգերով զորամասերում համերգներ տվեք, մենք պտտվեցինք Հայաստանի բոլոր զորամասերով, հիշեց երգչուհին, համատեղ լուսանկարներ Լիլիթը չունի, ասում է, բոլոր համատեղ լուսանկարները նրա մոտ էին, նրա տանը, որտեղ էր մնացին պարապետի մահվանից հետո։